տեսլական, այսինքն հեռանկար։ Ինչի են բերում այդ փոփոխությունները։ Բերում են արդյոք մի անձի կամ մի խմբավորման փոխարինմանը, մյուս անձի կամ մյուս խմբավորման, թե բերելու են Հայաստանի ողջ տնտեսական, քաղաքական եւ պետական օրակարգի վերանայում։ Այդ վերանայումը եթե լիներ, պետք է լիներ արդեն թղթի վրա։ Թղթի վրա այդ օրակարգը չկա։ Եվ դա իր մեծապես մտահոգում է, որովհետեւ կներեք Եվրազեսի սահմաններում ռուսա-ղազախական միության մեջ անկախությանը սպառնացող վտանգներում բացարձակապես անհնար է, այսպես ասած, ներիշխանական փոփոխություններ անել, որ մի ծանոթները փոխարինեն, այսինքն, որը նույնը, որը բացարձակ նույնը կլինի Հայաստանի համար։ Կներեք, եթե չի հարգելու պատասխանը, չէ՞ ուզում ընդ իմությունը։ Ինձ ընդդիմությունը ուզում է, այսպես ասած, իշխանության, չէ՞, նույնիսկ իշխանությունը չի ուզում։ Նույնիսկ իշխանությունը, իշխանությունը ընդդիմությունը ուզում է իշխանություն իշխանության համար, այդպես։ Ընդդիմությունը նորմալ է, որ դուք ձեր իշխանությունը։ Հա։ Ես վստահ եմ, որ ասիական տնտեսականության կմիանանք, հուսով եմ, որ կլինի հոկտեմբերի 10-ին ստորագրումը, իսկ բուն գործընթացը կարելի է կարտելու։ Ինչ վերաբերում է, թե ինչ է ուզում ընդդիմությունը, ես երեկ լսեցի դաշնակցության առաջնորդի ելույթը, մյուս մեր գործընկերների ելույթը, ելույթները դաշնակցություն լսել, այստեղ ամեն ինչ հասկանալի է ցանկ, հասկանալու ինչ է ասում դաշնակցությունը եւ շատ դրամատիկական է, այլ չհամաձայնել չկիսեմ, բայց հասկանալի է ամենը, մյուսները ինչ են ասում, այս պայմանությամբ հասկանալի չի, որտեղ ըստ երևույթին ինչ որ դիրքորոշման կարծիքի փոփոխություն է եղել այդ ճամբարում, որտեղ իրենք էլ ընդունում են, որ ընդամենը 1-2 տարի առաջ իրենք մի բան են ասում, հիմա դա չեն ասում, իրենք են այդպես ասում։ Իրադեպքում խորհրդանական հարաբերության անցնելու կողմնակից էին 12 թվականին, մինչև խորհրդանական ընտրությունները, հիմա չեն։